Հայտարարությունա այն ոնց կարա երկրին նախագահը այդպիսի քաղքենի լինել եւ չմտածված խոսել այսօրվա դրությամբ Սյունիքի իմ հաշվարկով 25-ից ավել տոկոս իրենք նստած են այսինքն խորք են եկել այս մարդուն պետք է հերացնել մենք բոլորս խաղաղության համար պետք է դա անենք ես Սյունեցու աչկերին եմ անթադ աչկերիս է գալիս մարդիկ տարիներով արդեն 3 տարիա սուրը գլխներին ապրում են Բաուր ես Լենա ջան Մյուսների մասին չասեմ որովհետև բնապահպանական ակտիվիստներից է նաև սկսվեց այս հեղափոխությունը Ես իրավունք թիմի տաղավարում հյուրընկալել ենք Էկոմեդիա լրագրողական ցանցի համահիմնադիր Նանե Կիրակոսյանին, շնորհակալություն Տիկին Կիրակոսյան հրավերն ընդունելու համար։ Գիտեմ, որ վերջերս եք հա վերադարձել Սյունիքից, ընդ որում այնտեղ ունենք նոր ճանապարհներ կառուցվող։ Ինչ է կատարվում ի վերջո այդ ճանապարհներին, կբացեք փակագծերը։ Բարև ձեզ, Հրանտ ջան, սիրելի բարեկամներ։ Այո, Սյունիքի ճանապարհների հետ կապված կուզենայի որ ավելի լայն լուսաբանում լիներ, ցավոք սրտի այսօր լրագրողներս հնարավորություն չունենք, այցելենք ու առաջվա նախկինների ժամանակվա պես չի, որ նոր ճանապարհ են սարքում ու տանում են, որ լուսաբանենք այդ մասին։ Ուրեմն նոր ճանապարհի բացումը արեցի, կարելի է այդպես ասել, պարզվում է, որ այլևս դեպի Տաթև և հետո Կապան, պարզը հետո Մեղրի, հիմա տանում են նոր ճանապարհ, նորավանով։ Այդ ճանապարհը ուրեմն Որոտնավանքի մոտով է գնում և Շամբի ջրամբարի մոտով, այդպես գնում ենք արդեն Տաթև վանքի դիմացն ենք դուրս գալի։ Իսկ Որոտանը փակելուց հետո, երբ որ ուրեմն ադրբեջանական զորքերը եկան և փակեցին Որոտանի մեր մայրուղին միակ Իրանի հետ կապող ճանապարհը Գորիսից դեպի Կապան, գնում էինք ուրեմն Շինուայրով, այդ ճանապարհը հիմա օգտագործվում է դերևս Սատանի կամուրջ տեղով, դա բնական հուշարձանի ուրեմն ոլորաններով գնում ես դեպի Տաթևի վանք, այդ հատվածում Հալիձորի մասով նաև հայտնի Տաթևի ճոպանուղին է անցնում։ Այդ ճանապարհը հիմա դեռ օգտագործում են, բայց նորավանի ճանապարհը սարքելուց հետո այլևս մեծ բեռնատարները նաև, որոնք Պարսկաստան են գնում, գնալու են ոչ թե Շինուհայրով, այլ այդ նոր ճանապարհով։ Որքանով էր անվտանգ այդ ճանապարհները։ Գիտեք, նոր նկատի ունեմ։ Հարցը անվտանգը չէր, հարց այն էր, որ մենք ճանապարհին կանգնեցինք ու շինարարներին հարցրեցինք, հետաքրքիր էր, որ իրենք էլ էին անկախ նրանից, որ մենք այդ հարցը այսպես թե այնպես պետք է տայ, ասում են խաղաղության Խաչմերուկի ճանապարհն է, Նախիջևան կապող ճանապարհներից մեկն է։ Այսինքն դու մտքով գնում ես, մտածում ես քո անվտանգության, գուցե երևի մտածում ես Տաթևի ոլորանները լավը չէին այդ Սատանի կամուրջով, Հալիձորով, իդեպ հետ գալուց մենք եկանք այդ ճանապարհով ահավոր վիճակում, ասֆալտ չկա, սաղ քանդած, նույնիսկ այդ Սատանի կամուրջում մի տղա կար Հալիձորից, որ ուներ հյուրանոց, շատ լավ հասկանում էր, որ նոր ճանապարհը այդ հյուրանոցային բիզնեսին կխփի, ընդհանրապես զբոսաշրջությանը, այսինքն եթե մենք Տաթևի վանք չենք գնում, շրջանցում ենք այդ մյուս ճանապարհով, նորավանով իդեպ պետքան բնակավայր չես տեսնում, շրջանցում ես, անվտանգության տեսակետից բեռնատարների մասով պետք է նայենք, ես չեմ կարա մասնագիտորեն իսկապես ասել լավ է թե վատ է, ամեն դեպքում նոր ճանապարհ, նոր ասֆալտ էր, հա, այդպես տեսանելիորեն լավ էր։ Միտեղ ես նույնիսկ նայում էի, մտածում էի, դե դիլետանտ լինելով, որ այնպես են սարքե, որ կրակի, ուղիղ կրակի տակ չլինենք, քանի որ Սիսիանի ճանապարհի հատվածը արդեն քանի որ թշնամի եկել նստել է
իշխանասարի մոտ փաստացի ասեմ, այսպես մի քանի 1 կիլոմետր, տեղ-տեղ կա ասենք 2 կիլոմետր կամ ավելի մոտիկ է Սիսիանի ճանապարհին, Սիսիանից դեպի Գորիս նկատի ունեմ ճանապարհին։ Դրա համար անվտանգության տեսակետից ես չեմ կարող ասել, որ ինչն է անվտանգ մեքենաների, բեռնատարների մեջ։ Մի բան է կարևոր իմ համար, որ փաստացի այս ճանապարհով նաև այսօրվա իշխանությունը հաստատում է, որ այլևս որոտանից նա հրաժարվում է։ Այսինքն մենք ոչ խաղաղության պայմանագիր ենք ընկել, ոչ դելիմիտացիա, դեմարկացիա ենք արել, որը հնարավոր չէ։ Նի հայտարարության ստանձնած պարտավորությամբ են կառուցում, թե սա էլ կապ չունի դրա հետ։ Ես հասկանում եմ ռուսների նկատմամբ ինչ ասենք բաներ ունեն, հա, մենք բոլորս լավ, բայց Ռուսաստանի ղեկավարությունը մի ճիշտ բան է ասել, թե կարելի է թույլ տվեք ասեմ, նոյեմբերի 9-ը պայմանագիրը ջրվեց, երբ որ Նիկոլ Փաշինյանը Պրագայում հրաժարվեց Արցախից եւ ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը մեր Հայաստանը թողեց ինչ որ 29,000 կրճոնքով քառակուսի կիլոմետրի վրա։ Այսինքն այս ճանապարհները տեղավորվում է զուտ այդ խաղաղության խաչմերուկ ասվածի մեջ։ Խաչմերուկների ճանապարհներից մեկն է, այո։ Մեկը չէ, էլի, այդ խաչմերուկ, որ ասում է, 4 ճանապարհ էլ չէ։ Առնվազն օրինակ 3-ը ես լավ ուսումնասիրել եմ։ Մենք Զարուի Փոստանջանի հետ գնացել ենք, երասխնել էինք այդ հատվածը Տիգրան Աշենի ուսումնասիրել, քանի որ մինչ դա սոտք էինք նաև գնացել, այսինքն նայեք, սկզբում ասեմ, որ այդ ճանապարհները, երբ որ Վրաստանում Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց որպես անգլերեն լեզվով ինչ-որ բուկլետ, մենք դեռևս չգիտենք այդ բուկլետ ասած այդ խաչմերուկի ճանապարհները, մենք հայալեզու չենք տեսել։ Ազգային ժողովում այո, նա ներկայացրել է, բայց կոնկրետ ինչ ճանապարհներ են, միայն տեսանք, որ ԿՊ-ի պատգամավորները ինչ որ տենց առաջին edge-ը ցույց տվեցին։ Մենք, ես այսինքն որպես լրագրող ասեմ, ինչ եմ ուսումնասիրել, որ այդ ճանապարհներից մեկը կարող է լինել Քարվաճառը սոտքով, սոտքից ուրեմն Մարտունի շրջանով, Վարդենյանց լեռնածքով Վայոց ձոր, այսինքն Գեղարքունիքից Վայոց ձոր է ճանապարհը, այդ Սելիմի ճանապարհը, որը մեր երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ շատ լավ ասֆալտապատվեց, վերանորոգվեց, և հետո Վայոց ձորից իհարկե միանգամից կարող է դուրս գալ դեպի Երասխ, այսինքն կրճատվում է, ուղիղ գիծ է լինում ճանապարհը, դա հավանական խաչմերուկների ճանապարհներից մեկն է, և ցավոք սրտի, երբ որ մենք այդ ճանապարհը ուսումնասիրում էինք, դա եւս լուսաբանել եմ, եթե թույլ կտաք իմ YouTube-յան ալիքում այդ տեսանյութերը կա, որ նենպես չստացվի էլի, որ մեկ-մեկ հանդիպում ես, ասում ես, սուտ եք ասում, ուրեմն լրագրողը գնում է փաստեր է ներկայացնում, լրագրողներին չեն հավատում այսօր, Հրանտ ջան, ինչ որ բլոգերներ են նայում, այդ բլոգերների անուններն էլ չգիտենք, որտեղից ինչ են բուստը, ու հազարավոր դիտումներ, դա էլ է, էլի, մի տեսակ մեր հասարակության նկարագիրը, չգիտեմ, մի խոսքով այդ ճանապարհը, ուրեմն մենք հայտնաբերեցինք, որ Սելիմի լեռնանցքով, Վարդենյանցով նոր ճանապարհներ են կառուցում, պատկերացրեք, գնիշիկ պահպանվող մենք լանդշաֆտ ունենք, որը Խաչիկ գյուղին շատ մոտիկ է, մենք մտածում ենք Խաչիկով են դեպի Նախիջևան ուզում, կամ ասենք Տիգրան Աշենը քյարքի ասած անկլավի մասով, բայց ինքը աշխարհագրական ձևով անհնար է, դրա համար գնիշիկն են ուրեմն ընտրել, և մենք հայտնաբերեցինք, որ 9 մետրից ավել լայնությամբ նոր ճանապարհ է, հետո տեսանք ինչ մեծ գումար է այդ ճանապարհի համար տրվում ֆինանսների նախարարության գնումների հատվածում, ինչ որ քարվան ՍՊ էր, թե այդ կազմակերպությունը հաստատ քարվան էր կոչվում, մի խոսքով այսպես հետաքննություններ անելով այդ ճանապարհի ուրվագիծը գծվեց, հետո
Ես արդեն Արտասամանյան լրագրողների հետ միասին, քանի որ բելգիական ուրեմն թերթի համար գնացինք ուսումնասիրելու, թե այդ ինչ Զանգեզուրի միջանցք է։ Նրանք ուզում էին տարբերությունը հասկանալ, ինչ է նշանակում Զանգեզուրի միջանցք եւ ինչ է նշանակում Խաչմերուկ, եւ ինչ տարբերություն Ալեևի ասած բառերում եւ ինչ տարբերություն Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռին նստածի այդ գաղափարների մեջ եւ գնացինք միջև ներքին հանդ ներկայացնել ներքին հանդը երևի կարիք չկա քանի որ անցած տարի սեպտեմբերի 13-ին եւ ներքին հանդի ուղղությամբ եւ Ջերմուկի ուղությամբ մենք ունեցանք պատերազմ եւ զոհեր ունեցանք մոտ 20 թիվը շատ լավ չեմ հիշում հենց ներքին հանդում 20-ից ավելի կարծեմ զոհ ունեինք բացի այն որ մենք Ջերմուկում զոհեր ունեինք եթե չեմ սխալվում 100-ից ավել այսինքն այդ ներքին հանդն էլ եկել հասել էին ինչու եմ ես այդ ձև ամեն ինչը ասենց մանրամասն ասում որովհետեւ գիտակցում եմ որ ոչ բոլորը կարող են վիզուալ պատկերացնեն ինչի մասին է խոսքը եւ ոչ բոլորը շատ լավ գիտեն մեր Հայաստանի Հանրապետության տարբեր մասերը այդ ներքին հանդը ուրեմն բնապահպանական տարածքով Շիկահողի արքելոցի տարածքն է եւ այնտեղ սոսիների պուրակ կան ուրեմն հիշեցնեմ որ Ալիևը եկե սոսի էր գրկել այնտեղ հայտարարելով այո թե դա այդ տեղը եւ ստացվեց որ իր գալուց հետո գալիս է Աննա Հակոբյանը այնտեղ գյուղացիներին չեն ասում չգիտեմ ում են բռնացնում այնտեղ նկարում են իր գնալուց հետո կարծեմ մի ամիս էլ չի անցնում այդ գրողն է լինում ու գյուղացիների հետ էլ խոսելուց հատկանշական է որ այն որ մենք այդ բառը օգտագործում ենք Նիկոլականներ Նիկոլականները դարձել են Նիկոլի ուրեմն դեմա այսպես որ բորբոքված նույնիսկ տեսագրեցի խնդրեցին ասեցին խնդրում ենք գնացեք բոլորին պատմեք որ ահա որ վիճակում ենք մենք մեր մոտ 1 տարուց ավելա ոչ մեկ չի եկել եւ իրենք բոլորը 3 կողմից թշնամու կողմից ուրեմն շրջափակված են ոչ ջուր ունեն գերեզմանով չեն կարողանում գնել հա ներքին հանդի մասին է խոսքը ես էլ չեմ ասում որ տանի մասին որ շատ դժվար է այնտեղ գնալ էլ չեմ ասում շուրնոխի մասին եւ այդ բոլոր գյուղերը որտեղ գնում ենք բացի որ ուրվագիծն էինք հա այդ Խաչմերուկի նաեւ մարդկանց հետ հանդիպելուց շատ հուզականություն էր իրենք իրենց լքված մենակ էին զգում բայց իրենք իրանց հողից չէին պատրաստվում գնային նույնիսկ ես կարող եմ նկատել երբ որ մենք Արցախում արտա հոսք տեսանք 2020 թվականից դա չեմ կարող ասել որ massայական երևույթ լիներ Սյունիքում 1-2 շատ քիչ մարդիկ կարող է գնացած լինեն այն քաղաքական ինչ որ նկատառումներով իսկ ընդհանուր առմամբ այն որ ասում են ոնց իրենց թողել էին այնպես էլ գնացի տեսա այնտեղ էին դա ուրախացնող է ուզում եմ որ սյունեցները գիտեմ շատ դժվար է ամեն ինչը անկախ ամենից իրենց տները պինդ պահեն ու շատ դժվար է երբ որ դու 200-300 մետր հեռավորության վրա դիմացը թշնամին է իր զենքով եւ ռեալ մենք պաշտպան չունենք մենք շատ դժվար վիճակում ենք եւ այդ մասով իրենք ուզում են ճանապարհ սարքել այդ մասով ալտերնատիվ ժամանակին մենք ճանապարհ ենք ուզել Իրանի հետ կապել եւ դա ասենք եթե երկրորդ հատվածը ասենք մյուսը մենք ուսումնասիրեցինք Մարկարայի հետ կապված ճանապարհը որ հիմա ակտիվ Մարկարայի այդ անցակետը որ ժամանակին եղել է հիմա կարծես թե արդեն պատրաստ է հանձնեն այսինքն մեր մաքսային կետը այս կողմից մի քիչ մոբիլային է հին շենքը սովետական շենքը չեն օգտագործելու ես գնացել եմ 2 անգամ տեսել եմ շատ արագ սկսեցին անել բայց
Մի տարակուսանք ունեմ։ Այդ կողմն էլ ճանապարհը չեն սարքի։ Միան, չգիտեմ, եթե դուք ճանապարհ եք բացում կամ հայ-թուրքական սահմանը, թեկուզ հայտարարված է երրորդ երկրների համար եք բացում, եւ դա մտնում է այսպես չակերտավոր խաղաղության իհարկե խաչմերուկի մեջ, ապա ինչու ճանապարհը չեք սարքել եւ սարքում եք Սյունիքի հատվածում։ Սյունիքում ամեն օր եք որտեղ որ գնում ես, այդ նոր ճանապարհները դեպի Նախիջևան, այսինքն Արցախ արդեն տվեցին, այդ Արցախի հատվածով նույնիսկ Մեղրին էլ եթե չվերցնեն, գալու են Արցախի հատվածով նշվածս Նորավանի այդ նոր ճանապարհով եւ գնալու են դեպի Նախիջևան եւ պարզա Նախիջևանից Թուրքիան, այսինքն ազատորեն մենք դիտարկում ենք այդ նոր ճանապարհներով, որ Հայաստանի ղեկավարությունը պատրաստում է Ադրբեջանի եւ Թուրքիայի համար տարածիկ ճանապարհներ։ Ինչ են ներկայացնելու բնակչությանը, որ դուք էլ այդ ճանապարհից օգտվելու եք եւ ամեն ինչ լավ է լինելու, թե այդ ճանապարհ առհասարակ պետք չէր բնակիչներին։ Եվ վերջո կար այլ ընտրանք չկառուցելու այդ ճանապարհների։ Բնակիչների համար, նայեք, նույն հալիձորը ինչու բերեցի խորքային զարգացնելու համար այդ ճանապարհն էլ էր պետք սարքել։ Սա այս ճանապարհը իբրև թե տնտեսական ճանապարհ է, բայց ո՞ւմ համար է դա պետք։ Մեզ պետք է, որ մենք Պարսկաստանի հետ կապ ունենանք։ Ամեն ինչ իրանա այսօրվա դրությամբ, ինչքան էլ ասենք մենք գիտակցում ենք, որ ինքն էլ խնդիրներ ունի, թրքախոս ասենք եւ արտաքին քաղաքականության հետ կապված, այնուամենայնիվ Հայաստանի համար ամեն ինչ պատրաստ են եւ անում են, որ եւ հայտարարել են դրա մասին։ Հիմա բնակիչների մասին ասեմ, եթե բնակիչների համար լավ բան էին ուզում անեին եւ տնտեսական, ապա այդ ճանապարհները նույն բնակիչների արտադրանքի, գյուղական արտադրանքի համար չեն ծառայելու, որովհետեւ բնակատեղերից նախ հեռու են, երկրորդը մթերման կետեր չկա, այսինքն եթե դու պտուղ ունես կամ բանջարեղեն ունես կամ կատնամթերք ունես, տենց հիմա առաջվա նման, ուրեմն բրենդային չկա, ժամանակին աշտարակ կաթը ամբողջ ուրեմն հանրապետությունով հավաքում էր, հիմա գիտեմ Լոռվա մարզում է հավաքում, բայց ծավալները այդքան չեն։ Այո, լոկալ կա, ինչ որ մեկը ինչ որ մի տեղի ստանում է, կարակ են սարքում եւ այլն, բայց կազմավորված ագրոնոմիական տեսակետից, գյուղատնտեսական տեսակետից մթերման հարցերը լուծված չեն եւ չկա։ Բացի այդ, գյուղացիները իրենց ինչպես ասացի խոշորանասունից ազատվում են, որովհետեւ առոտավայր չկա։ Այդ դեպքում այդ ճանապարհներում համար են։ Մի հատ փոքրիկ գիծա դա, այսինքն գյուղերի համար է, եթե կամ ասենք Սյունիքի համար է, ոչ, բնավ, որովհետև մենք իրացնելու ապրանք չունենք արտադրանք։ Միակ իրացնելու հատվածը դա Զանգեզուրի պղնձամոլի դենային եւ մնացած Սյունիքի ագարակի, կապանի մետաղական, հա, ուրեմն հանքը բերելու համար է, այդ դեպքում անհասկանալի են, մյուս ճանապարհներով էլ կարող էին կան, որովհետև այստեղ հարց այն է, որ կոնկրետ որոտանից զրկվելով մենք նաև համակերպում ենք, որ մենք չենք ունենալու ազատ շարժի, տեղաշարժի հնարավորություն, գյուղացին չունի և չի կարող ունենալ արտավայրեր։ Այսինքն իրավիճակը հասցնում են նրան, որ այնտեղից էլ մարդիկ լքեն, տեղահանվեն, դատարկեն։ Կոնկրետ ներքին հանդը ինչի բերեցի, օրինակ, նայեք, իրենք առաջ խոզ էին պահում, խոզը գնում էր, այնտեղ կաղնիներ էին աճում, պոպոկ էր, նույնիսկ այդ ընկուզենու տեսակը մենք պահպանության տակ էինք առել, բայց հիմա չի կարա, նույնիսկ խոզը գողանում են այդ ադրբեջանցները, ուր պետք է տանեն, նույնն էլ ուրիշ գյուղերում է, նույնիսկ այդ շինուայր բան, որ նշում եմ, դրանք շատ մոտիկ են այդ որոտանի, և հետո մենք օրինակներ ունենք, որ փողոց են դուրս գալի, դուրս են գալի հայկական ճանապարհներին, գերի են վերցնում, սպանում են մարդկանց, դա հեքիաթ չի, այսինքն այդ վտանգը կա, մենք խաղաղության չենք կարող գնալ այս իրավիճակում, այնպես չլինի, որ դուք, Հրանտ ջան կամ ես, մենք խաղաղություն չենք ուզում, բայց խաղաղությունը ես ձեր չեն անում, նախ ուժեղացիր, իսկ դու թուլացնում ես, այսինքն ստացվում է, այո,
Այնպես են անում, որ մարդիկ այնտեղ չկարողանան ապրել, եթե նույնիսկ հավել ուզենան պահեն, այնքան երկար պետք է իրան գնան, որ հետ հավիկերը առնեն, հավիկերը չեն բերում, չգիտեմ, որովհետև այնտեղ Գեղարքունիքի մարզի նման մեծ գյուղեր չեն, փոքր գյուղեր են, Հրանտ ջան, գյուղեր կան, պահպանվող տարածքներ են բնապահպանական եղել, 50 հոգի է ապրում, 50 շունչ կամ չգիտեմ, այնտեղ Քչաթի, եւ նաեւ գազ չկա, նայեք, մենք տարիները շարունակ պայքարել ենք, որ իրանական գազ ունենանք, բան, բայց այսօրվա դրությամբ, օրինակ, խոշորացված համայնք, կապանը ինքը գազ չունի։ Ձեր աչելության հետքերով հետո նախագահը գնաց Սյունիք, գոնե եղավ ներքին Խնձորեսկում, Մեղրի Մաքսակետում, Ծավ գյուղում, այս մարդկանց ինչի էին մոռացել, նպատակ կար կոնկրետ ծրագիր, որ հասցնեին նրան, որ այս մարդիկ լքեին իրենց տները, թե ի վերջո տեր կկանգնեն, ինչպես եք դուք տեսնում։ Գիտեք, չի գիտեմ հեգնանք ոնց որ լիներ այդ աղմկահարուց ներքին հանդի բնակիչների բորբոքից հետո, մեկ էլ ափալ-թափալ նախագահ Վահագն Խաչատուրյանը որոշում է գնալ Սյունիք և գալ Ծավ, Ծավը ուրեմն ներքին հանդից մի քանի մետր, մի կիլոմետր էլ չկա, այն կողմը, այսինքն դու անցնում ես ներքին հանդը, ներքին հանդը ասենք ճանապարհից ձախ դեպի ներքև է, Ծավն էլ ճանապարհից ուղիղ ես գնում դեպի աջ, և չես մտնում ներքին հանդ, ինչի չես մտնում ներքին հանդ, շատ հետաքրքիր, այդ նույն Ծավ գյուղը ապահովում է ներքին հանդի հացը, ամեն օր առավոտյան այնտեղ հաց է գալիս, և գնում է Ծավում, շատ մարդ չի լինում, ամեն անգամ ես մյուս իր այցերի մասին չեմ ասում, Խնձորեսկի և այլնի, այլը հենց կոնկրետ ներքին հանդից, իր հենց նախագահի էջից տեսանյութի մասին, գնում է և այնտեղ մի հատ գյուղացի է լինում, հարց է տալիս, ասում է բա մթերման հարցը ոնց լուծենք, ինչը որ ես ասացի, որ մթերման խնդիր կա, ու ինչ ասի նախագահ, ասում է, գիտեք, ինքան եք դուք ռուսների հետևից ընկել, որ սովոր եք, որ Ռուսաստանն է ձեր միակ շուկան կամ սովետական երկրները, հիմա մոռացեք այդ շուկան, մենք, ու տենց էլ ասում է, խայտառակություն է, այն ոնց կարա երկրի նախագահը այդպիսի քաղքենի լինել և չմտածված խոսել, օրինակ ասում է, արաբները հարուստ են, ինքա աղկատա էլի, հարուստ են, բայդ հարուստներին մեր մթերքը կծախենք, Ծավում, ասենք չգիտեմ, արգամը, մի հատ, մի բան կամ իրա մեղրը կամ մի կիլո, երկու կիլո կարտոֆիլը, որ մի քիչ է ձեռն արդում, սելի տրայով վաճացրած, պտի արաբներին վաճարի, ծիծաղելու բանը, կամ իրանք են մեզ ձեռ առնում, կամ ինչ եք ուզում ասեք, ես կարծում եմ, որ նախագահը կամ իրա ասենք մամլո ծառայությունը հատուկ այս տեսանյութից, այո շատ շտապ եկել էին այնտեղ, որտև կոնկրետ բնակիչներ ասում էին, մեկ տարիա ոչ մեկ չի գալի, ոչ մարսպետը և դրուկ մարսպետը գալիս է, այո նախագահի ուղեկցությամբ և Շիկահողի նախկին գյուղապետուհին Նարեն, որ իր կաշին փոխեց, մեկ ինքը կներեք անցած ընտրությունների ժամանակ օպոզիցիային էր ընտրում, հետո ինքը կաշին փոխեց, դարձավ ԿՊԱ-ական կամ չգիտեմ իշխանական, շատ զազրելի երևույթ էր, այցելելուց, որ այցելում եք, գոնե իմ աստալից լինի, գնաք կոնկրետ են գյուղը, որտեղ ձեզ ասել էին, մի հատ հետաքրքրվեք, բայց կարևորը, որ ինքը եկավ մեսիջ հաղորդել, որ ներքին հանդի դիմացը, երբ որ ճանապարհները բացել են, հենց այնտեղ Քաշաթաղի թաղամասն է, այդտեղով էլ որոշել են ճանապարհ գցեն, և իրենց ասած երրորդական երկրները հատկանշանական է, ինչ արաբական երկրների մասին եք խոսում, եթե խոսքը Ադրբեջանի և Թուրքիայի մասին միայն կարող է այդ ճանապարհներով գնալ, դրա համար եմ ասում, մարդը նախագահի պաշտոնին լինի ու այդքան գիտելիք չունենա, լավ ասենք վարչապետը իր թերթում հայկական ժամանակում գրում էր արաբական Էմիրությունների մայրաքաղաք Դուբայ,
10 տարեկան երեխեն հարցնում եմ, ասում է, որ Աբու Դաբին է։ Հիմա Վահագն Խաչատրյանը նախագահի աթոռին նստելով նենց բաներ ասում, եփած հավի ծիծաղ է գալիս։ Կարևորը իմացանք, որ նախագահ ունենք Տիկին Գիրակոսյան, նաև դրականը գնահատեք, մենք մինչև այժմ չգիտենք ինչով է զբաղված նա։ Իշխանասար Սև Լճի հատվածում Ադրբեջանը վերահսկում է մոտ 15 քառակուսի կիլոմետր ՀՀ տարածք, իսկ Երևան Մեղրի Մայրուղուց գտնվում է մոտավորապես 4.4 կիլոմետրի վրա։ Սա վերջին ուսումնասիրությունների արդյունքն է, ոչ պաշտոնական իհարկե։ Դրությունը ավելի վատն է իհարկե։ Այդ դա էի ուզում հարցնել, հա, իրականում այն պատկերն է, ինչ որ մեզ ներկայացում է, թե Հայաստանի տարածքից շատ ավելի խորք են գնացել։ Չէ, խորք են գնացել, իսկապես խորք են գնացել, հատկապես Կապանի հատվածում, և դա տեսանելի է, ոչ թաքցնել անհնար է, երբ որ դուք իջնում եք, որ դեպի Կապան այդ նոր ճանապարհ, հենց դեմ դիմաց օդանավակայանը, և օդանավակայանի հենց դիմացը ամբողջությամբ իրենք վերահսկողում, մեծ ադրբեջանական դրոշ է։ Իդեպ հետաքրքիր է, որ իրանք Թուրքիայի դրոշն էլ էին դնում, այս անգամ չկար, եղանակն էլ լավ չէր, լավ չեմ նկարել, բայց նկարվում է։ Եվ այդ կողմից, երբ որ դու արդեն ճանապարհով պետք է Կապան մտնես, ով որ գիտի, ձախ կողմը հենց այդ ներքին հանդի ճակատեն Սրաշեն գյուղերով է գնվում, այնտեղ էլ նոր ճանապարհ են սարքել, որովհետև մեր ունեցած ճանապարհի վրա ադրբեջանցիներ են նստած։ Այսինքն այն քառակուսի կիլոմետրը, որ անընդհատ շեշտում է, որ սա մեր սուվերեն տարածքն է, մեր ինքնիշխան տարածքն է, մենք այդքան տարածք գոնե ունենք, թե չէ, նայեք, մենք սուվերեն տարածքը, ես համամիտ չեմ նախ ներկայացված Նիկոլ Փաշինյանի այդ 29.800 քառակուսով, որովհետև նա չի եւ չի էլ բացատրում, եւ նույնիսկ նրանք չեն բացատրում, որովհետև ասում են Շարլ Միշելի հետ 91 թվականի որոշման բանով են գծագրում են։ Կներեք, էլի նախ եւ առաջ մենք չենք կարող համակերպվել եւ համաձայնվել այդ ամենի հետ, որովհետեւ մենք ունեցել ենք քարտեզներ սովետական շրջանի, նորություն չեմ ասի, որ միչեվ դա Ադրբեջան պետություն գոյություն չի ունեցել, մենք չենք ունեցել միասին իրար հետ ուրեմն սահմաններ, դա եղել էր վարչական սահմաններ, եւ այդ վարչական սահմաններ առնվազն գոնե 33-34,000 կիլոմետր պետք է լինեն, նույնիսկ եթե Արցախն էլ չհաշվեն։ Մենք չմոռանանք, որ Արծվաշենի մասին, Շաումյանի շրջանի, Գետաշենի եւ այլն, բայց դրա մասին էլ նույնիսկ եթե բան չանենք, հիմա այսօրվա դրությամբ Սյունիքի իմ հաշվարկով 25-ից ավել տոկոս իրենք նստած են, այսինքն խորք են եկել։ Իրենք որևից է քարտեզին, դա չի պատկան, նույնիսկ 29,800-ի մեջ են մտել, եւ նրանք չեն կարող հերքել դա։ Ոնց էլ սկզբում ամեն իմայցից հետո, իդեպ ասեմ, որ իշխանական դեղցանիկները, հատկապես այն ֆեյքերի պոակ, որ մենք ասում ենք, որը վարչապետին կից իզորու պետք է լիներ ադրբեջանական պրոպագանդային, ուրեմն դիմակայել, հակառակը մեզ է, մեր բերանն է փակում եւ ասում է լրագրողը, ուրեմն ես գնում եմ այնտեղ, նկարում եմ, տեսնում եմ, որ թշնամի եկել է, հասել է, որտեղ է հասել։ Հա, չէ, նման բան չկա, հետո մեկ է չեն կարողանում հերքել։ Եվ կարծեմ պաշտպանության նախարարությունը հաստատել է իմ տված, նաև չգիտեմ մյուս լրագրողները եղել են թե չեն տվել, այն վայրերը, որտեղ մենք գրանցել ենք, որ թշնամին եկել նա նստել է, իրենք չկարողացան հերքել, հաստատեցին։ Բնության տեսանկյունից ինչ կորուստներ ունենք։ Ահռելի է։ Ես ամենասրտացավ բնապահպանից, որը շի կարող է արգելոցի տնորենն է, թող ինձ եղել նախկինում, ու պետք է հիշեցնեմ նաև երջանկա հիշատակ Մարքարյան մեր վարչապետին, Անդրանիկ Մարքարյանին, որ շատ սրտացավ էր այդ Շիկաղողի հետ կապված, և Ռուբեն Մկրտչյանը, որը Շիկաղողի արգելոցի տնորեններ և կրված տղա, այս իրանց համար շատ ցավալի է, բայց այդ ցավի հետ մեկտեղ ասում եմ,
Պատկերացրա ոչ մի կտրած ծառի համար չեմ մտածում մենակ այդ հողերը եւ իր զավակն էլ այն կողմն է մնացել, որտեղ զոհվածների ուրեմն շիրիմներին չեն կարողան գնանք։ Դրա համար ես ահռելի թվեր է, դա հազարավոր քառակուսի, ուրեմն մետրեր, կիլոմետրներ, որ թանկարժեք տեսակի ծառեր են։ Օրինակ ասեմ 200-300 տարեկան ուրեմն կաղնիներ են, այդ կաղնիները կոնյակի տակառների համար օգտագործում են եւ մի ծառը մի քանի միլիոն դրամ կարող է արժանալ։ Չկան այլևս։ Մենք ուրեմն արբանյակային նկարներով այն հատվածը, որ նայում ենք, ընդհանրապես այն, որ ասում է խուզած է։ Այս հատվածում էլ եւ մերոնք են խրամատներ փորե, որ պաշտպանիչ գիծ անեն, բայց սեպտեմբերի 13-ից եկեն նստել են հենց մեր ուրեմն իհարկե կոտորել են մեր տղաներին։ Եվ այդպիսի բնապահպանական կորուստները ոչ վիճակագրական հաշվարկ ունեն, ոչ է։ Ես հավոք սրտի ինչքան խնդրեցի, աղաչեցի միջազգային կազմակերպությունները արձանագրեն, այդ թվում բնության համաշխարհային հիմնադրամին, անհաղորդ են։ Իսկ պաշտոնական որևէ ուղերձներ, դիմումներ կան այդ ամեն ինչի հետ կապված, թե չկա, իրենք պետք է բնապահպանական որպես պահպանվող տարածքի ռեժիմ փոխեն։ Օրինակ աշխատավարձ ինչի եք տալի մի վայրի համար, երբ որ արդեն թուրքերին է անցել, կամ երբ որ այդտեղ արդեն չկա այդ արքելոց, արքելոցը մթնաձորի խիտ անտառի զգալի մասով կեսը չկա, մթնաձորը, մթնաձոր տեղամասը չի, կարող է չկա։ Եվ ինչի եք դուք նորից ասենք բնապահպանական ծախսեր անում, երբ որ բան չկա, պետք է ռեժիմը փոխել։ Եթե մենք պաշտպանում ենք, այսինքն անվտանգության համար տեղադրվելու այնտեղ մեր պաշտպանական ռազմական գործողությունների ինչ որ զենք բառը չասեմ, բայց դե զենք ասենք, պետք է փոխել ռեժիմը, չեն անում։ 3 տարի է պատերազմից հետո, ես անընդհատ նշում եմ, եթե այդ վայրերը մենք պետք է գործածենք որպես ուրեմն պաշտպանական նշանակություն, ուրեմն պետք է բնապահպանական ռեժիմից, դա այլևս արգելոց չի իր ռեժիմով, եթե չի պահպանում, ինչի համար եք հատկացումներ անում, ինչի ես հերիք, եւ բացի դա, Հրանտյան, այդքան ծառ եք կտրել, բայց ծառը, որ կտրել եք, ի՞նչ եք արել, լավ, մենք ձեն չենք անում, ասում ենք պաշտպանության համար, լավ, նրանք ԵՆԿՕՄ-ից կտրում են, իրանք գիտենք ինչ են անում, բա մեր կողմից, բա ռեժիմը ինչի՞ չեք փոխում, փոխեք եւ ասեք, որ այս ծառերը կտրել ենք սրան համար, չենք ասում դատու դաստաստան, մենք հասկանում ենք, դրա համար ես բերեցի Ռուբիկ Մկրտչյանի եւ երջանկա հիշատակ Մարգարյան Անդրանիկի օրինակը, որովհետեւ իրանք ուրիշ ձեւ, այո, հիմա ցավոք սրտի իրանք պաշտպանիչ գոտին, իրենք բարձունքներին նստած են, մենք ներքևում ենք ու ամեն գիշեր կրակում են, ամբողջ գիշեր սալյուտ են խփում բնակիչներ, օրինակ 20, այսինքն այս սեպտեմբերյան դեպքերից հետո դեռ ինչո՞ւ։ Այո։ Ես ձեր հարցը եւ զարմանքը ընդունում եմ, բայց ես էլ եմ զարմանում, մենք չգիտեմ, հասկանում եմ, որ ցավերը այնքան շատ է, որ մարդիկ չեն ուզում իրական լուրերը լսեն, չեն պատկերացնում, որովհետև միչև ասում են, չէ, ամեն մարդ իր ցավը պետք է զգա։ Հիմա այս հատվածում այս հասկանում եմ, ժողովուրդ ջան, սիրելի մեր դիտողներ, բայց իրավիճակը այդ ձև է։ Ես նույնիսկ առաջարկում եմ, ասում եմ, մեկ-մեկ որ պարապեք լինում, մտեք Google Earth, Google քարտեզներ, մեկ է նայեք, տեսեք ինչ իրավիճակ է։ Այնտեղ շատ պարզ երևում է, որովհետև եւ բնության տեսակետից ամբողջը խրամատներ են, չգիտես ինչեր են, եւ ամբողջ ծառատեսակները չկան։ Համեմատենք, ասենք, մի 3-4 տարվա, այնտեղ կա հնարավորություն համեմատելու, ով որ քարտեզներից հասկանում է։ Եվ մի բան էլ ասեմ, ադրբեջանցիները իրանց տարածքում, չգիտես ինչեր չեն սարքել, իրանք ցուցադրում են այդ ամեն ինչը։ Իրականում իրենք սարքել են միայն ռազմական կառույցներ։
Եվ այդ օթանավակայաններ են, բաներ են նշում, դրանք բոլորը ռազմական են։ Այսինքն, այն, որ անընդհատ էս մեր երկրի ղեկավարը գնում է խաղաղության, խաղաղության, մեր կյանքերի հաշվողն է գնում։ Եվ չգիտեմ ոնց է ստացվում, թեմայից գուցե շեղում է, բայց ընտրություններին իրականում անհասկանալի ովքեր են գնում, ովքեր են քվեարկում, թեպետ մենք գիտենք, օրինակ շուրնոխում, մենք հետո պարզեցինք, որ գյուղացներից բացի նաև ինչ-որ սահմանապահ զորքերի ուրեմն անդամներ են գնացել քվեարկել, այսինքն հիմա նաև մենք զորք չունենք, ինչ-որ սահմանապահներ ոստիկաններ են, ուրեմն այն կողմը ռազմական բաներին մեր մոտը ընդամենը ոստիկաններ են Սյունիքում, այո, ու դա նենց չի, որ ես պետական գաղտնիք եմ ասում, պետական գաղտնիքները բացահայտում են հենց նույն ԿՊԱ-ականները, այն օրը լսեցի Հայկ Սարգսյանը, հա, Հայկ Սարգսյանը, կներեք, չեմ ուզում արձական անունը ասեմ, ամբողջ Սևանի ավազանում նայողն է, ուր գնում է Սևանի, ասենք, գյուղերում, բաներում, բոլորը ասում են, հա շատ լավ տղա է, շատ, այսինքն հարցերը լուծվում են միայն այդ մարդու շնորհիվ, հիմա էլ կանգնելա ասում է բանակի, ուրեմն թվականակի մասին, ոնց կարելա թվականի մասին ասել, հիմա դրել են իրանք բանեն ռուսների վրա են, համ ռուսներին ուրեմն կռվացնում են, չգիտես ինչ են անում, անհասկանալի է, ոնց կարելա բոլոր հարևանների հետ, Հրանտ ջան, հապչացնել հարաբերությունները, հիմա այն մարդիկ էլ ասում են, լավ ձեր հերն էլ անիծած, հերիք չի, ասենք մեր ղեկավարին Պուտինին լավ չընդունեցիք, եւ այլն, հիմա ռազմաբազաներ եք թույլ տվել, չէ, Հայաստանի Հանրապետություն, բա իրանք որ պետքա պաշտպանեն, բա դուք բան չունեք անելու, անելիք չունեք, թե մենակ ասենք, թե խաչմերուկներ եք տալի, գնան կան տեղացիները, 90%-ը, ես չէ, թողենք մի 10% գուցե ինչ-որ տարբեր մարդիկ կլինեն, որովհետև պաշտոնյաների այցերի ժամանակ այդ 10% էլ չէ, մի 1%-ը 1-2 հոգի գյուղացիներ են լինում, որ ինչ-ինչ պատճառներով գնում են ընդեղ լրիվ այլ բաներ են խոսում, հիմա այս դեպքում է, 90%-ը այդ ճանապարհները եթե բացվեն, դեմ կլինեն, իրենք պատրաստ արդեն լքելու, այո, կարող են լքել, օրինակ Մարգարայի կամուրջը երբ որ բացվի, այդ կողքի տների հետ խոսել եմ, իրենք վաճառելուն գնան, եթե վաճառեն թուրքերին, չգիտեմ ու վրայի, անհնար է այս իրենք ասում են ապրենք, նախ իրենց հողատարածքում այլևս չեն կարողան վարձան անել, արդեն չեն կարողանում, եւ հետո մենք չենք փակել այդ սահմանը, ինչի ոչ մեկը չեք հիշում, մենք չենք փակում, մենք չենք պատերազմում, իրանք են անում, բայց անընդհատ դուք ասում եք, որ եկեք մեզ կոտորեք եւ ճանապարհ եք տալի, այսինքն բնաջնջում եք վերջին կտորները Հայաստանի, եւ եթե դիտում են Սփյուռքում, ընդհանրապես Սփյուռքն էլ պետքա գիտակցի, որ միշտ ասել են, վաղը մյուս օրը ուր եք գալու, այ ժողովուրդ ջան, չգիտեմ ինչի գնացիք, Նիկոլին պաշտպանեցիք, չգիտեմ, հասկանում եմ, որ իքա անընդհատ համոզում է բոլորին, որ բոլորը մեղավոր են բացի իրենից, բայց ամեն ինչ գալիս է տան ղեկավարից, եթե տան ղեկավարը չի մտահոգվում, որ կենթանի մնան իրան տան երեխաները, այդ ինչ տան ղեկավար, այդ տան ղեկավարին պետք է բոլորս միասին հեռացնենք, մենք 5 տարի է կոտորվում ենք, ի վերջո նաև Իսրայելի օրինակն է ուշագրավ, թե ինչ է անում Իսրայելի Սփյուռքը Իսրայելի համար եւ մեր Սփյուռքը, որ լռում է այս պահին, մեր Սփյուռքը առնվազն Ադրբեջանի դեմ ինչ որ ցույցեր փոքրիկ անի, ես զարմանում եմ նաև, կներեք, հավատացյալ եմ ես շատ իմ եկեղեցու անդամներ, բայց իմ համար տարօրինակ է, որ Արամ առաջինը գնացրա հանդիպելա ԱՄՆ-ի դեսպանին, Լիլիթ Մակունցին, մի քիչ այն սկզբից էլ տարօրինակ էր, ի՞նչն եք ընդունում այս երկրի քանդողներին, կամ որոշեք, որ մեկ անգամ բոլորովս համախմբվենք առաջին թշնամին մեր երկրի ղեկին նստած եւ իր
կուսակցությունն է։ Այս մարդուն պետք է հեռացնել։ Մենք բոլորս խաղաղության համար պետք է դա անենք։ Ինքը խաղաղություն բերող չի։ Եվ ինչքան էլ ես նկարագրեմ եւ այլն, ոչինչ չի փոխվելու։ Միայն մարդկանց վիճակն է վատանալու։ Ես սյունեցու աչքերին եմ, անթադ աչքերի սա գալի, մարդիկ տարիներով արդեն 3 տարի է սուրը գլխներին ապրում են ու չեն կգքում անկախ նրանից, բայց միևնույն է, անհնար է։ Լռում են։ Ո՞նց են լռում, եթե խոսում են։ Բայց գնա լրագրող կա, որ գնա խոսածնի։ Ինձ տեսել են բոլորը, նույնիսկ բան են անում, որ ինչի՞ չես խոսում։ Իրականում տպավորությունը այդպիսին է, որ եթե վիճակը այդքան վատ է, ինչի չկա լայն արդյունք։ Իշխանությունները իրենք հստակ ձեզ ասեմ, Սյունիքի ղեկավարության ինչ որ պարտադրանքներ են դրել։ Արոշ Արոշանյանը, մյուսները, իրենք ասել են, որ մենք հանդիպել ենք Նիկոլ Փաշինյանին, ձեռք ենք մեկնել, որովհետև մենք ախվացություն ունենք ֆինանսական։ Ես դա չեմ հասկանում իհարկե եւ չեմ ընդունում։ Ամեն դեպքում, բայց բոլորը անխտիր, իրենք տպավորությունը ինչ որ խաղ են տանում, բայց ինչ խաղ են տանում, եթե դա այդ խաղը կապված է այս իշխանության, այս հակահայ իշխանության հետ, դուք բնակչին ձեր քաղաքի կամ գյուղի բնակիչներին հարցրել եք, իրանք ուզում են, որ դուք այդպիսի խաղեր տանեք։ Ի վերջո, խաղաղության խաչմերուկը ավելի մեղմացուցիչ հանգամանք է Զանգեզուրի միջանցքին, թե իրականում խաղաղության խաչմերուկի անվանտակ այդ Զանգեզուրի միջանցքը իրականացրելու է, ինչը ըստ էության Ադրբեջանի նախապայմանն է։ Ես պետք է երևի Ալիևի բարերը հիշեցնեմ, Մոսկվայում հնչեցված, երբ որ ԵԱՏՄ-ի ընդլայնված, ուրեմն նիստը եղավ եւ ինքը պետք է ներկա չլիներ, բայց հրավիրել էին այնտեղ, նա ասաց, իսկ ինչ տարբերություն անուններում, տերմինների հետևից մի ընկեք։ Այնպես որ նույն բանն է, երկուսն էլ, Ալիևն է, Փաշինյանն էլ, նույն ուղագծով գնում են։ Այստեղ Հայաստանի կործանումն է դրված ուղակի ռելսերի վրա եւ նոր ճանապարհը Մեղրուց դեպի Քաջարան, որը պետք է կառուցվի հյուսիս-հարավի հետ կապված երկու թունելներով եւ այլնով։ Այդ ճանապարհն էլ է նախատեսվում վաղը մյուսօրը ծառայեցնել այդ միջանցքի կամ չգիտեմ ինչի համար։ Հիմա այստեղ Մեղրի հարցն է, որ Պարսկաստանը հայտարարել շատ լուրջ բանով խոչընդոտում է։ Նա կարող է խոչընդոտել նույնիսկ Ռուսաստանի դեմ, ձեզ ասեմ, ոչ միայն Թուրքիայի եւ Ադրբեջանի, որովհետեւ կտրվելով Հայաստանից ինքը նաեւ նույն Ռուսաստանի եւ մյուս երկրների հետ էլ է կտրվում։ Հետո գիտեք ինչ, այստեղ պատմական իրադարձություններ, երբ որ քարտեզները ասեցի, չէ՞ որ պարսկական տարածք է եղել, եթե Ռուսաստանը ասում է իմ գուբերնիան է եղել, այսինչ տարածքը, նրանք էլ կարող են ասել մերն է եղել որոշակի։ Հա, ինչու ոչ։ Եվ իրենք անկախ նրանից, որ ոչ մի լծի տակ մենք չենք ուզում, որպես հայ ուզում ենք վերջապես 30 տարի, ասում են այս է, 30 տարի վերջապես 6 դար չունենալով մեր պետականությունը ունեցանք, ես կոնկրետ ուզում եմ, որ այդ պետականությունը մենք ամեն կերպ թեկուզ այս փոքրիկ հողի վրա պահենք։ Եվ չգիտեմ արդեն ինչպես կարելի է մարդկանց ուղղորդել, որպեսզի իրենք ճիշտ կարողանան պայքարեն դրա համար, որովհետև քաղաքական դաշտը մեռած է։ Այս մեծ խնդիրների կողքին իհարկե շատ փոքր խնդիր է, բայց բավականին ավելի մեծ աղմուկ է հանել, քան այն, ինչ որ դուք նկարագրեցիք, խոսքը Մերկելյան այգու ծառահատումների մասին է։ Ինչ կասեք այս մասին, հա, որովհետև ավականիները աղմկեցին կանաչապատման եւ շրջակա միջավայրի պահպանման հոակը, ասում է, որ ամեն ինչ լավ է, մենք ընդամենը 34 վնասված ծառեր ենք հատել։ 32-ներ ըստ Արմեն Բեգոյանի։ Ընդհանրապես Արմեն Բեգոյանին կարող էի մեկ հարց տալ. Դուք ինչ մասնագետ եք, որտեղից եք եկել, ինչու եք թաքցնում ձեր կենսագրությունը։ Այդ մեկ։ Երկրորդը,
Մերգելյանի հետ կապված, երբ որ դուք ասում եք ավելի ուրիշ ծառեր են տնկվում, երբ որ գալիս են անդիմադիր կուսակցության ավականու անդամները նաև, դուք ինչու եք հերիք չի խոչընդոտում, մարդկանց հեռախոս խլում, հրում, մեկ եւ ձեր կողքը ինչ որ ուրեմն գործատուներ են կամ բիզնեսմեններ, որոնք հավակնում են այդ տարածքը ոչ թե այգի լինի, այլ ինչ որ մի զվարճանքի վայր։ Այսինքն այս ՀՕԱԿ-ի ղեկավարը ստացվում է, որ բացահայտ, նույնիսկ ուղիղ եթեր է եղել, Զարույի Պոստանջանի եթերն է եղել եւ Քրիստինա Վարդանյանը կները կուսակցությունը չեմ հիշում։ Ազգային առաջընթաց։ Ազգային առաջընթաց, հոյակապ սրտացավ բժիշկ եւ էկոլոգե, ինքն էլ ասեց, որ ուղիղ եթեր են ցույց տվել են ինչ են, ինչ չեն։ Մի կերպ է կարողանում մի քանի ծառ փրկի, որովհետև 2 տարի առաջ Մերգելյանի հատվածը փակում են, ասում են, որ պերակ է բարեկարգվի, իրականում ավտոկայանատեղ են անում եւ այդ ընթացքում ծառերը հատուկ դիտավորյալ փչացվում են, միտեղ, չգիտես, յուղ են լցնում, միտեղ ժավել են լցնում, չեն ջրում, անխնամ են լինում, հատուկ դիտավորյալ փչացնում են, հետո էլ հայտարարում են, թե այնտեղ պետքա սակուրաներ եւ ձիակասկեր տնկեին։ 76 խիստ արժեքավոր ծառեր են տնկվելու՝ Եղևնի, Հուդայածառ, Կաշտան, Ուռի եւ այլն, ասել է Արմեն Բեգոյանը։ Կաշտանը հենց իմ ասած ձիակասկն է, որը իրանց բերած չի ընդունվել։ Նախ ես իրենց հետ այդ ծրագիրը երբ որ սկսում էինք, խոսեցի, ես չլինելով մասնակետ ահագին իրենց խորհուրդներ եմ տվել, խորհուրդներից ոչ մի բան էլ չի ստացվել, քանի որ այստեղ արդեն ակնհայտ է, որ փող գրփելու, այո, այդ բառը շատ լավ սազում է, միջոց են գտել, իդեմս նաև այդ ղեկավարի ղեկավարության, ուրեմն նայեք, մենք կարող ենք տնկել նույն սոսիները, Արևելյան, իրենք հայտարարակրել էին ինչ-որ իտալական սոսիներ, հետո Արևելյան, եւ տնկու հատը 155,000 դրամ այդ կազմակերպությունից, որ պետք է գնեին, ֆինանսների նախարարության գնումների բաժնում կարող եք ինքներ բացել, տեսնել, որ այդպես է։ Այսինքն 155,000-ով 155,000-ը սոսի կարող էինք տնկի բերել նույն ներքին հանդի տնկարանից, եւ մյուս տեսակներն էլ կարող էինք, եւ այդ կաշտանները, որ բերում են, իրենք չեն ընդունվել, այնտեղ նյուանսներ կա, որ այո, կարելի է մեռած ծառերը, հին ծառերը փոխարինել լավ տեսակների, բայց դա պետքա լինի նաև տեղական տեսակետների։ Ես նաև խորհուրդ էի տվել, բացի ծառերից, քանի որ մենք շատ քիչ տեղ ունենք կանաչելու, մագլցող տեսակներ լինի, որովհետև Երևանը մագլցող բույսերի տեսակներ է համարել է սովետի ժամանակ, դրա վրա աշխատել են նույնիսկ, բացի խաղողից այնտեղ լիանաների տեսակներ կան, որոնք փոշեկը լանի չեն։ Ինչ են անում, թթենիները, ասում եմ, մի վերացրեք, հակառակը վերացնում են, այսինքն մի բան խոսում են անձնական զրույցում, զանգում են, ասում են, այ որ գյուղատնտեսին, որ ծառագետին խորհուրդ կտաս Նարինե ջան, խոսենք։ Ես ասում եմ, որ ես ինչ մարդը կա, ընդհուպ միջև Իջևանի նախկին, ուրեմն դենտրոպարկի տնորեն Մեխակ Սահադյանին եմ ասում, եւ ուրիշ ավելի մասնագետների, այս մարդիկ փաստորեն մենակ ձև են արել, որ իբր թե նորմալ պրոֆեսիոնալ պետք է անենք, բայց պրոֆեսիոնալիզմ չեմ տեսնում, որովհետեւ մենք արդյունքը տեսանք։ Թթենիները կտրում են, չի կարելի կտրել, ինչի համար, եթե կա արդեն ծառը 30-40 տարվա եւ առողջ չէ, ու թթենիները ի դեպ էկոլոգիական նշանակություն ունեն, մենակ դա չէ, օրինակ նույն թղկիները, ասում են, փչացած են եւ այլն, նույն Քրիստինա Վարդանյանը որպես բժիշկ եւ էկոլոգ իր ՀՕԱԿ-ում աշխատելու ժամանակ, նա փոխտնօրեն ժամանակին աշխատել, մի քանի ծառատեսակի բուժումն է,
կազմակերպել, դա այդ ծառերը նորմալ բուժվել են։ Այսինքն, եթե արդեն ծառը կա եւ կարելիա փրկել, ինչու կտրել եւ դնել շիպ, որը չի կպնում։ Մերկելյանի խնդիրը ո՞րն էր, առողջ ծառեր են հատվել։ Ես կարծում եմ կարող էին փրկվող այո ծառեր էին, կարող էին փրկվել։ Ես կարծում եմ այստեղ խնդիրը դիտավորյալ, որպես ասեցի, 2 տարի առաջ արդեն փակել եւ իբրև թե այգի սարքելու համար պատրաստել ուրեմն հող, որպեսզի այնտեղ շինարարություն կատարվի, թե բարձրահարկ շենք կլինի, թե ինչ կլինի, մենք հիմա 6500-ից ավել նոր թույլ տվություններ ունենք քաղաքապետարանի կողմից շինարարությունների եւ ամեն օր Երևանում ինչ որ նոր շենք է բուսնում։ Ծառերը կտրվում են, իբրև թե նորը պետք է լինեն, արդյունք չեն ցույց տալի։ Հասկանում եք, այդ հողը մեծ գումարներ միակ տնկի համար հատկացնում է եւ արդյունք չի լինում եւ նպաստալից չի դա, որպեսզի մենք էկոլոգիական իրավիճակը լավացնենք։ Ավել լավ է նորմալ տեղական տեսակ բերեին, իսկապես տնկեին, ոչ թե ձև անեին, հետո ասեն, «Վայ, չորացավ»։ Չէ, ուրեմն մասնագետներ չեք, չէ՞, որ այդ տեսակը հաշված չէ կարը։ Ուրեմն մենք որ մասնագետներին խորհուրդ եք տվել, չեք լսել այդ մասնագետներին։ Իրականում քաղաքում այսօր շինարարական բում է, սա ինչի է հանգեցնելու, մենք ունենալու ենք թթվածնի ճգնաժամ ուղակի։ Մենք արդեն ունենք եւ մենք ունենք թոքային խնդիրներ, դա մենք դեռ կարողալ լավ չենք զգում, բայց մեր թորները չեն ունենալու հնարավորություն նորմալ ապրելու Երևան քաղաքում։ Երևան քաղաքը հատուկ քամիների ուսումնասիրությունով է կառուցվում, կանաչապատվում, հետո մենք ունենք տարբեր խնդիրներ հենց փոշու հետ, ջրային ռեսուրսները, ասենք, գետառը մենք ակցիանի նման փակել ենք, մենք չունենք բաց ջրային տարածքներ, որովհետև ջուրը ինքը եւս ֆիլտրացիա է անում։ Հետո այդ տեսակների եղևնատեսակներ կան, ասեղնատերևներ, կներեք սխալ ասեցի, որ պետքա շատացնենք, որոնք մեր կլիմայի համար են, էլի մենք դրա մասին չենք մտածում։ Մի շարք բաներ չեմ, եթե 200 անգամ փոշու ուրեմն պարունակությունը գերազանցումա, պատկերացնու՞մ եք ինչ թիվա, ինչ 200 անգամ, այսինքն Երևան քաղաքը հիմա աշխարհի ամենակեղտոտ աղտոտված քաղաքներից մեկն է, ոչ միայն փոշու, նաև աղբի հետ կապված։ Մենք արտանետումներ ունենք Սովետաշենի տարածքում տարբեր գազերի, իհարկե մենք այդպես էլ չլուծեցինք այդ աղբի տեսակավորման հարցը։ Բայց այսօր դուք ճիշտ նշեցիք, Հրանտ ջան, այնքան մեծ վտանգի տակ է մեր երկիրը, որ մենք չենք կարողանում մեր մտքերը միայն Երևանի այդ խնդիրների մասին։ Դեռ ժամանակի բնապահպանների ձայնը ամենաբարձրն է։ Նույն Լենան Ազարյանը իրեն բնապահպան էր դրսևորում եւ գնում էր, օրինակ, առաջ ավիակասային կամ ասում, ավիակասայի այդ մոտի այգին էին իբրև թե փրկում եւ այն։ Բա ուր ես, Լենա ջան, մյուսների մասին չասեմ, որովհետեւ բնապահպանական ակտիվիստներից էլ նաեւ սկսվեց այս հեղափոխությունը։ Իրենք շատ մեծ դեր խաղացին, հիմա լավ տակուկ երևի աշխատավարձ ունեն։ Դուք տեղի ակեք, որ հա քաղաքապետի ուրեմն 1 ամսվա աշխատավարձը 1.320.000 հայտարարված, որ պետք է այդքան ստանան։ Այսինքն Ավինյանը ինչի համար պետք է 1.320.000 ստանա, երբ որ ասենք իմ մայրը ինչ-ինչ պատճառներով այս երկրի ղեկավարությունը եկավ եւ ամբողջ իր աշխատանքային ստաժը հեչարեցին, ստանա ասենք խոսքի 25.000 դրամ։ Եվ մենք այդ հարցը այդպես էլ նույնիսկ մարդու իրավունքների հետ պաշտպանել չկարողանանք լուծենք, իսկ ինքը ինչի համար։ Եվ ի դեպ այդ ցուցադրական ավտոբուս նստելը, հիմա քաղաքում ոչ տաքսի կարող ես նորմալ նստես, որովհետև իրենք վարորդական այդ կանոնները չեն հանձնել, ոչ քաղաք գիտեն, ոչ կուլտուրա ունեն։ Հա, էլ չասեմ ավտոբուսների մասին։
El ce asem vor urnac argavandi ceana autobusi masin, Bogdani hin autobusner, Bogdan dimatskuni harke mekina, pe star nirov tuksa gorzelek, u hima antamene chors urema mekina car, ierek naera melikana e zaruin postanjan. Անթաթ գնում էին այդ 450 համարի մարշուտով եւ այնտեղ խոսեցրեցին եւ ուղևորներն էին ասում ինչ խնդիրներ կա եւ այլն շատ հետաքրքիր էր ու ինչի պետքա զոհվածի մայրը այսօր բան գործ թողած դուրս գա պայքարի իսկ դուք չդուրս գաք նստեք լռեք շատերի մասին է խոսքը Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ, որ հրավիրեցիք։ Միշտ ասելիքը շատ է, կարճ չի ստացվում։ Ուսանք մի օր էլ դրական ասելիք կունենանք եւ ոչ թե կխոսենք խնդիրներից։ Աստված առաջ։